Շարունակում ենք աշխատանքը, բարև ձեզ, եթերում լուրերի թողարկումն է։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ներկայացրել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից Հայաստանի հնարավոր լքման վերաբերյալ Վաշինգտոնի դիրքորոշումը։ Դա պետք է որոշի Հայաստանի կառավարությունը և մենք դահարկում ենք, մենք ոչինչ չտեսանք, որը կարող էր հուշել, որ Ռուսաստանի ռազմական ներկայությունն օգնում է հարավային Կովկասը դարձնել ավելի խաղաղ և կայուն տարածաշրջան։ Ի պատասխան Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցման նշել են պետքարտուղարությունից։ Միացյալ Նահանգների փոխ պետքարտուղար Ռիչարդ Վերմանը երեկ ընդունել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը, քննարկել են Հայաստան-Ամերիկա երկկողմ գործընկերության օրակարգին լայնման հարցեր, ինչպես նաև տարածաշրջանային զարգացումներ։ Վերմանը նշել է, թե Հայաստանի հետ ռազմավարական գործընկերությունը մեծապես կարևոր է Միացյալ Նահանգների համար։ Երևանյան քննարկումների արդյունքում Վաշինգտոնը ցանկանում է ունենալ հստակ ճանապարհային քարտեզարան, թե ինչպես կարող ենք առաջընթաց գրանցել առանցքային խաղաղության և բարգավաճման, տնտեսության, առևտրի, մարդկանց միջև շփումների ոլորտներում և շարունակել համագործակցությունը դեպի նոր մակարդակ։ Ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանը հետաքրքիր և պահանջված է համարել ժողովրդավարական ուժերի հարթակի Եվրամիության անդամակցության հանրաքվեի անցկացնելու առաջարկը։ Ըստ ազգային ժողովի նախագահի, հայ ժողովուրդը կիսում է այն արժեհամակարգը, որը Եվրամիությունում է։ Թող առաջարկը ներկայացնենք, քաղաքացիական պայմանագիրը իր դիրքորոշումը կասի, բայց այն բանը, որ մենք մեր երկիրը, մեր ժողովուրդը կիսում է այն արժեքային համակարգը, որը որ ԵՄ-ում է, միանշանակ է, բայց մենք այդ հարցը չենք քննարկել, դա կարծում եմ այդ 4 ուժերի կողմից բավականին հետաքրքիր առաջարկ է և պահանջված առաջարկ է, տեսնենք ժողովուրդը ինչ կասի։ Այսինքն օրակարգում ճիշտ եմ հասկանում կա, որ այս տարվա մենք տենց բան չենք քննարկել, այսինքն մեր օրակարգում այս պայդրությամբ մենք տենց բան չենք քննարկել, բայց այն ինչ որ մեր հայտարարությունները վարչապետի ելույթը, իմ ելույթը միջազգային կառույցներում, մենք կիսում ենք այն արժեքային համակարգը, որը որ գոյություն ունի Եվրոմիության երկրների անդամներում։ Բաղրատ Գալստանյանը երեք հանրահավաք էր հրավիրել Դեմիրճյան, Բաղրամյան, Խաչմերուկում։ Իրազեկ քաղաքացիների միավորումը աերոնկարահանման միջոցով իրականացրել է հավաքի մասնակիցների հաշվարկ, որի արդյունքում պարզվել է։ Հանրահավաքը սկսելուց 1 ժամ անց տեղում և հարակից տարածքներում գտնվել է շուրջ 4000 մարդ։ Գալստանյանը հայտարարել է, թե պայքարի 1 այլ փուլ են սկսում, որի շրջանակում իրենք կհանդիպեն Սուրբաննա եկեղեցու դիմաց։ Գալստանյանը նաև փորձել է պաշտպանել ընդդիմադիր պատգամավորներին, որոնք համառորեն հրաժարվում են վայր դնել մանդատները։ Ըստ նրա, պատգամավորներից ոչ ոք կախված չէ մանդատներից։ Ընդդիմության աջակցության շրջանակներում Գալստանյանը նաև հայտարարել է, թե հունիսի 12-ը հավասար է մարտի 1-ին, հավասարության նշան դնելով 2-ի միջև։ Այո, հունիսի 12-ը նոր մարտի 1-ը մեր կյանքում։ Ուղակի օրեն, այն մարդն էր բացակայում բեմից, ով մարտի 1-ին աղաղակում էր ասելով, երկաթներ վերցրեք, ոստիկաններին ջարդեք, սիրտս հոգիս փառավորվելը, ես ինչ ժողովուրդ եք դուք, ուղակի դա էր բացակայում, միայն, բայց նույն գործողությունը, նույն կերպով, նույն հոգով դրսևորած այս մարդը իրագործեց նաև այսօր, իրագործեց այս անգամ գտնվելով այս պարիսպների թիկունքում։ Եվ այո, ունիս 12-ը հավասարը զորը ուղակի օրեն, այն ինչ որ գործելը, և միակ բացառիկ մեղավորը առաջին հերթին ստախոսնը Նիկոլ Փաշինյան անունով։ Հիշեցնենք 2008 թվականի մարտի 1-ին Ռոբերտ Քոչարյանի հրամանով ոստիկանները և օլիգարխների խմբերը հարձակվել էին իսկապես խաղաղ ցուցարարների վրա, 10 մարդ զոհվել էր։ 24 թվականի հունիսի 12-ին Գալստանյանի հրահանգով և մասնակցությամբ ցուցարարներն էին հարձակվել ոստիկանների վրա, ոչ ոք բարեբախտաբար չի զոհվել։
Ֆրանսիա կատարած աշխատանքային այցի շրջանակում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեքորնյոյի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել է Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև պաշտպանության բնագավառում համագործակցության ներկայիս ընթացքը։ Նախարարը ներկայացրել է Հայաստանում պաշտպանության ոլորտում բարեփոխումների ընթացքը եւ այդ ուղղությամբ Ֆրանսիայի հետ համագործակցության շրջանակում իրականացվող աշխատանքները։ Կողմերը կարևորել են ռազմատեխնիկական համագործակցությունը, որի շուրջ ձեռք են բերվել նոր պայմանավորվածություններ։ Պապիկյանի այցի շրջանակում հունիսի 17-ին Հայաստանի պաշտպանության նախարարության եւ ԿՆԴՍ ֆրանսիական ռազմաարդյունաբերական ընկերության միջեւ կնքվել է ռազմատեխնիկական համագործակցության պայմանագիր։ Այդ ընկերությունն է արտադրում կեսար հրետանային համալիրը։ Սեբաստիան Լեքորնյոն նշել է, թե ջերմ եւ արդյունամետ հարաբերություններ ունի Սուրեն Պապիկյանի հետ։ Մենք շարունակում ենք ամրապնդել մեր պաշտպանական հարաբերությունները Հայաստանի հետ, նոր կարևոր իրադարձություն է կեսար թնդանոթների ձեռքբերման պայմանագրի ստորագրումը։ Երևանի հաղթանակ զբոսայգու պարկի ծառուղում պատրել են Ռուսաստանի դրոշն ու Պոկել զինանշանը։ Ծառուղում գտնվում է հայ եւ ռուս սահմանապահներին նվիրված արձանը, որտեղ ծածանվում են Ռուսաստանի եւ Հայաստանի դրոշները, իսկ Սյուների վրա կային երկու երկրների զինանշանները։ Ռուսաստանի փոխարտգործ նախարար Միխայել Գալուզինը հայտարարել է, թե Արևմուտքը Հայաստանը դիտարկում է որպես Ռուսաստանի եւ Հարավային Կովկասի այլ երկրների դեմ հիբրիդային պատերազմի գործիքներից մեկը։ Ըստ նրա, Հայաստանին ակտիվորեն գրավում է եվրոպական հեռանկարը։ Դժվար չէ կռահել, որ երկրին կհամոզեն հրաժարվել այն մեխանիզմներից, որոնք վերջին տարիներին ռեկորդային աճ են ապահովել իր տնտեսությանը։ Ռուսաստանի հետ տնտեսական կապերի խզումը կնշանակի հայկական բիզնեսի հիմնական շուկայի կորուստ, ասել է Գալուզինը։ Ռուս պաշտոնյան պնդել է, թե Երևանի լիարժեք մասնակցությունը ՀԱՊԿ-ի աշխատանքներին համապատասխանում է հայ ժողովրդի ձգտումներին եւ ծառայում է Հարավային Կովկասում խաղաղության եւ կայունության պահպանման գործին։ Անվտանգության ոլորտում Հայաստանի ինքնիշխանության հետագա քայքայումը եւ ԱՄՆ-ի ու ՆԱՏՕ-ի թղթե հովանոցի տակ արևմտյան օրինաչափությունների անցումը պարզապես անհնարին կդարձնի Ռուսաստանի հետ եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում միասնական պաշտպանական տարածքի պահպանումը, ասել է Գալուզինը։ Տեղի ունեցել Ադրբեջանի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Ջեյհուն Բայրամովի եւ Հաքան Ֆիդանի հեռախոսազրույցը քննարկել են օկուպացված Շուշիում կայանալիք թուրքական պետությունների կազմակերպության ոչ պաշտոնական գագաթնաժողովի նախապատրաստման թեման։ Ռուսաստանի նախագահի խորհրդական Յուրի Ուշակովը հայտարել է, թե Վլադիմիր Պուտինի Թուրքիա այցելելու մտադրությունը մնում է ուժի մեջ։ Պուտինի Թուրքիա կատարելիք այցի ժամկետները դեռևս որոշված չեն, ինչի մասին վերջերս հայտնել են Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի գրասենյակից։ Իսկ այսօր Պուտինը պետական այցով կմեկնի Հյուսիսային Կորեա, այդ երկրի առաջնորդ Կիմ Չեն Ընի հրավերով։ Պուտինը Փենյայում չի եղել 2000 թվականի հուլիսից, Ուկրաինայում պատերազմ սկսելուց հետո Ռուսաստանն ամեն կերպ ընդգծում է Հյուսիսային Կորեայի հետ հարաբերությունների զարգացումը։ Այժմի համար այսքանը, առայժմ։